Մենք մի քանի հանդիպումներ ենք ունեցել, այդ թվում նաև Կզնակ հիմնադրամում, նախարարությունում, գրություններ ենք գրել, ստեղծել ենք մասնագիտական հատուկ աշխատանքային խումբ, որը դեռ չենք հրապարակել այս մասին ոչ մի բան, բայց բավականին համապարփակ ձևով վերլուծել է առաջարկվող այդ գնահատման համակարգը և փորձել ենք նույնիսկ փոխզիջումային համակարգ առաջարկել, որը գոնե մի քիչ հասկանալի, հստակ կդարձնի գնահատումը, որտեղ մի բան է, որ ուսուցիչը չի կարողանում սովորեցնել, աշակերտը չի կարողանում գրել էսեյ, բայց մի հատ էլ երրորդ խնդիր ավելացնել, որ ուսուցիչները ամեն մի գյուղում տարբեր չափանիշով ուրեմն գնահատեն, սա արդեն կարելի ասել Հայաստանի տարածքային ամբողջականությունն է արդեն վտանգում, եթե մի քիչ հումորով ասեմ,